Գնաճը համեստ պետական պարտքը կառավարելի նոր հնարավորություններ փոքր ու միջին բիզնեսին աջակցության թիրախում կանայք են։ Ամփոփելով այս տարվա 7 ամիսների սոցիալ-տնտեսական վիճակը, ֆինանսների փոխնախարարը նշեց, որ զարգացման միտումները դրական են։ Կապիտալ շինարարությունը իր մասնապաշտինը նվազեցրել։ Փոխարենը աճել է արտոնաբերության և գյուղատնտեսության ոլորտների տեսակարար կշիռը։ Գնաճն ըստ Պաշտոնյայի համեստ է ընդամենը 2.2%, ընդ որում պարենային ապրանքների պարագայում այն հազիվ 1% է։ Գերիշխող դիրք գրավողների դեմ պայքարը շարունակվում է, տուգանքները զգալի են, տնտեսությունը դիվերսիֆիկացված է։ Բացի հանքագործական արտոնաբերությունից, աճը նկատվում նաև բնացած ճյուղերում։ 2013-ին Հայաստանի արտաքին պարտքը 3 միլիարդ դոլար է, եւս 270 միլիոն դոլար կվճարենք վարկի սպասարկման համար։ Արտերկրի բարեկամների օգնությունը տրանսֆերտները աճել են 8%-ով։ Ըստ Տարամյանի, մեր երկրում գործազրկությունը 18% է։ Բոլոր այն գործողությունները, եթե կառավարությունը օրինակ 19-10 թվականներին չեն, մեր աղքատության ցուցանիշը ոչ թե կլիներ նոր մեթոդոլոգիայով 35.9%, այլ 51-52%։ Տարբեր ծրագրերով կշարունակեն աջակցել փոքր ու միջին բիզնեսին։ Միջազգային կառույցների հետ բիզնես, կրթական ու վարկային ծրագրեր կիրականացվեն հենց աշխատասեր ու նախաձեռնող հայ կանանց համար։ Օֆելիա Կամավոսյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։